մարդու համար ամենակարծրու թանկ բանը կյանքն է։ Ու միակ բանը, որ նրան արժե զերկում է, պատերազմն է։ Հավատայն եղբայր, ես ուզում եմ օգնել քեզ, վաղը դու քո նման 11 հոգու հետ կմեկնես ռազմաճակատ, ու այնտեղ արյունով կլվանաս դավաճանի խարան։ Արդյոք մենք պատրաստ ենք։ Պատրաստ ենք։ Իսկ ինչ կասի համաշխարհային հանրությունը։ Բոլոր կարուսներն իրազեկված են։ Իսկ ազգը։ Ինչու եք կարծում, որ իմ ժողովուրդը ուզում է պատերազմ։ Երբ համաշխարհային գլոբալ հարցեր են լուծվում, ժողովրդին երբեք չեն հարցնում։ Դուք հավանաբար մոռացել եք, որ 3 տարի առաջ հեղաշրջման արդյունքում դեզիշխանության բերելով մենք ունեինք միայն մեկ նպատակ, որ տարածաշրջանը վերածվի պատերազմական թատերաբեմի։ Այնպես որ նախագահ, սցենարը գրված է, դերակատարներն ընտրված, ձեզ մնում է միայն համընդհանուր զորահավաքի հրաման ստորագրել։ Ստորագրեք, նախագահ, ստորագրեք։ Իսկ եթե չստորագրեմ, հասկանում եք, պարոնայք, ես չեմ ուզում հայտնվել Հաագայում։ Իսկ ինչ եք ուզում, նախագահ։ Խաղաղության Նոբելյան մրցանակ։ Դուք մոռանում եք ձեր միսիան, դուք պարտավոր եք սկսել պատերազմը, ստորագրեք։ Իսկ ինչքան կտևի պատերազմը։ Հետաքրքիր հարց եք տալիս, նախագահ։ Մարդը որոշում է Աստված տնօրինում։
Ցանկանում եմ շուտապույտ հաղթանակ։ Serjant, ինձ մոտ։ Տես, որ կապիտանը չի մոտ։ Լսում եմ։ Երեկոյան ռազմաճակատում խախտվել է վերջին օրերի հարաբերական անդորը։ Թշնամին ասպասելի գրոհներ է ձեռնարկել ճակատի հյուսիսային հատվածում։ Մեր փառապանդ մարտիկներին ոչ միայն հաջողվել է դիմակայել թշնամուն, այլ եւ ստիպել է նրանց նահանջել։ Թշնամու Սանձազերծա թանկարծակի գրոհը ետ մղելիս մեր զորքերը կրել են կորուստներ, 216 սպանված և 500 վիրավոր։ Թշնամու կորուստները մի քանի անգամ գերազանցում են։ Ես չեմ կարողանում հասկանալ քեզ ու քո նմաններին։ Ինչ է ձեր ուզած։ Պատերազմ, զրողություն, Բոլորիս ճակատագրերը կախ ուրոշված։ Սկսեք լեզ։ Ոտքի, անուն, ազգանուն, հայրանուն, ամուսնացած ես, որտեղ ես ապրում։ Քաղաքում։ Ինչու բանակում չես։ Ուսանող եմ։ Մենք կատարեցինք 12-ի պլանը։
ես ատում եմ, ատում եմ պատերազմս։ Ինչ պլաններ ունես։ Գիտես, եթե չսկսվեր պատերազմը, ես հիմա հանրաճանաչ երգչուհի կլինեի, հայտնի աստղ։ Եվ երկնքում բոլոր աստղերը կխամրեին քո աստվածատուր ձայնից։ Ես գիտեմ, որ դու եմ այր դեմ եք իմ երազանքին։ Եվ գիտեմ ինչու, որտև դու կամաչես քո ընկերներից։ Իսկ մայրդ, ինչպես կարելի է մեր հարսնացուն երկչուհի։ Ինչ կա պայուսակիդ մեջ։ Ինչ։ Խուլ ես։ Հարցնում եմ, ինչ կա պայուսակիդ մեջ։ Դե։ Հանգիստ, առանց աղմուկի։ Իսկ հիմա ասա, ինչ կա պայուսակիդ մեջ։ Լփլփիկ։ Ինչ։ Լփլփի ծերս արվում։ Հանգիստ, դու հիմա կգաս մեզ հետ ու մենք ամեն ինչ կպարզենք։ Լփլփիկ։ Ահ
Ահա այսպես, ոչինչ չբացատրելով ինձ ձեռք կալեցին։ Հանիր գոտիդ։ Չունեմ։ Հանիր շնուրներդ եւ դատարկիր գրպաններդ։ Հանուն նորաստեղծ հանրապետության դուք ձերբակալված եք 24 ժամով, մինչև ձեր անձը պարզել։ Դուք իրավունք չունեք լռելու, զանգահարելու, օգտվելու փաստաբանի ծառայությունից և ստելու։ Երբ են ավարտելու վերանորոգում։ Խոստացել են մեկ շաբաթից, իմ կապիտան։ Խոստացել են։ Կավարտեն, իմ կապիտան։ Բերմանը ենթարկել մի երիտասարդի։ Երբ եք ցանկանում սկսել հարցաքննությունը։ Կարող եք սուրճի մատուցել։ Ես հասկանում եմ քեզ, եղբայր, հասկանում եմ, դու ունես մայր, սիրած աղջիկ, ու շատ ես սիրում կյանքը, ես հասկանում եմ քեզ, հասկանում եմ, Ինչու բանական չես, ուսանող եմ, ազգացիր տականք, այսօր հարկավոր չեր ու ձյախատիկ, մեզ հարկավոր չեն գիտնական մեր, այսօր մեզ հորս եմ, Երեք նրանք պնդում էին, որ մեղավոր չեն, այսօր նրանք հասկացել են ինձ մենք, իսկ վաղը ձեզ բոլորիդ կտրվի հնարավորություն դառնալու զինվոր, գերագույն մարդ, դու էլ կմիանաս նրանց։ Ես ոչ մի տեղ չեմ գնա։ Դա քո վերջնական որոշումն է։ Այո, ես որպես դեմոկրատական երկրի քաղաքացի, որպես ազատ մարդ ունեմ ինքնորոշման իրավունք։
Ոտքի։ Ոտքի։ Ինչ ես մտածում։ Ինչ։ Հարցնում եմ, ինչ ես մտածում։ Ոչինչ։ Մտածիր, թե ինչպես ես դուրս գալու այս վիճակից։ Այստեղից դու երկու ճանապարհ ունես։ Կամ կմեկնես ռազմաճակատ առաջին գիծ, կամ էլ որպես դասալիկ կկանգնես ռազմական այցյանի առաջ։ Սկսեք, լեյտենանտ։ Կբերեք։ Ինչ ես նայում։ Վազիր պարկի ետևից։ Հիմար։ Thank you.
Գնդապետ, մեզ մոտ արտակարգ իրավիճակ է, մահ։ Բավական է, կապիտան, տուրք տվեք ձեր երևակայությանը։ Վաղ 900-ին գնդապետ իմ հրաժարականը կլինի ձեր սեղանին։ Նախագահի, այսօրվա նախագահի հրամանագիրը ձեզ լիովին կմխիթարի, կապիտան։ Պայուսակա, ինչ էլ ծանրը, հետաքրքիրա մեջի ինչ կա, բաց է ում չէ։ Այսօր նախագահը ստորագրել է հրամանագիր երկրում արտակարգ դատարաններ ստեղծելու վերաբերյալ։ Այսուհետ բացառիկ դեպքերում թույլատրվում է դասալիքների հանդեպ կիրառել բաժի առավելագույնը՝ մահապատիժ առանց դատավարության։ Մեկ գավասոր կարելի է։ Դու ազատ ես, դու ազատ ես, դու ազատ ես, դու ազատ ես։ Thank you.
Ես ուզում եմ քեզ հանիրակնուցդ։ Հաջողությամբ կատարեցիք ձեր դերը, կենտրոնում դեզանից գոհ են, և հիմա ժամանակն է պատվով հեռանալ, այլապես ստիպած կլինենք ուշ գործադրել։ Այնպես որ ամեն ինչ նախանշված է, ձեզ մնում է միայն համընդհանուր զինադատարի հրամանը ստորագրել և հեռանալ։ Ստորագրեք, նախագահ, ստորագրեք։ Իսկ եթե չստորագրեմ, հասկանում եք, պարոնայք, ես չեմ ուզում հայտնվել Հաագայում։ Իսկ ինչ եք ուզում, նախագահ։ Խաղության Նոբելյան մրցանակ։ Դուք ավարտել եք ձեր միսիան, դուք պարտավոր եք ստորագրել։ Իսկ ինչքան կտևի դադարը։ Հետաքրքիր հարց եք տալիս, նախագահ։ Մարդը որոշում է Աստված տնօրինում։ Վաղը նորից մազերասում։ Մեզ համար շատ բաներ մնում են անհայտ ու անբացատրելի։ Եվ գուցե սա է պատճառներից մեկը, որ պատտվում է այս մոլորակը։